ուսման բոլորի շնորհավոր եմ օրվա խորհրդի կապակցությամբ եւ մաղթում եմ իդեմս ձեզ բոլոր հարկավճարողներին իրենց բիզնես նախաձեռնություններում նորանոր հաջողություններ եւ բարգավաճում։ Ինչպես նաեւ ավելորդ չեմ համարում նշել, որ երկրի զարգացման, կայուն զարգացման եւ անվտանգության հարցերում առաջնահերթ եւ կարեւոր դեր ունի իհարկե տնտեսական անվտանգությունը։ Մի փոփոխությունով պատարդի դարավ էլեկտրոնային դրամարկային գրքի վարումը, կամաց-կամաց ոնց որ գնում ենք թվայնացման համատարած հայտարարման մասով է կարող ենք ասել, որ հաշվարկը տեղադրվել է մարտի 21-ին, վերջնահաշվարկը մայիսի 1-ից տեղափոխվել է հուլիս ամսվա 22-ը։ Այն պարտքերը, այն պարտավորությունները, որոնք մեզ չի հաջողվել գանձել, դրանք իրավաբանական անձանց և անհատ ձեռնարկատերի մասով 7 տարին լրացած լինելու դեպքում դուրս է գալու պարտավորությունները դադարելու են, իսկ ֆիզիկական անձանց մասով 5 տարի, դրա կիրառման հետ կապված կարգներ մի երկու օր առաջ ընդունվել է եւ առաջիկա ամսվանից այդ պարտավորությունների զրոյացման, դադարեցման աշխատանքները մեր պետական եկամուտների կոմիտեում կիրականացվեն եւ այդ պարտավորությունները կդադարեն։ Հարկային ռեզիդենտի կարգավիճակի հաստատմանն է վերաբերվում, ներկայումս գիտեք, ներկայանում եք հարկային մարմին, բերում եք հաստատթղթեր, վերցնում եք ռեզիդենտության տեղեկանք, նույնպես դա նախատեսվում է ավտոմատացնել, պարզապես ներկայացնելու եք ձեր անձնական գրասենյակից դիմում, համակարգը ստուգելու է ձեր ռեզիդենտ լինել չլինելը եւ համապատասխան ընթացակարգով գեներացվելու է հաստատուղթ, որը ունենալու է նաեւ QR հաստատում, որը վավեր է լինելու այլ երկրներում, այդ մասով եւս հեշտացնում ենք հարկային մարմին հարկվճարող փոխհարաբերությունները։ Ինչ վերաբերվում է մի քանի աղբյուրից ստացման եկամուտներին, նախկինում ներկայացնում եք դիմում, բանկային հաշիվ, հաշիվները լինում էին սխալ, փոխվում էին, մեր մոտ տեղեկատվություն առկա չէր լինում, այդ ամբողջը հիմա կենտրոնական բանկի հետ համատեղ ավտոմատացրել ենք, գեներացվում է գումարը, կենտրոնական բանկը դրամադրում է ֆիզիկական անձանց մասով, հա, գործող հաշվի համար, որին որ պեկը ավտոմատ փոխանցում է այդ գումարը, այսինքն լրացուցիչ դիմում պեկ ներկայացնելու այլևս անհրաժեշտություն չկա։ Բոլորին շնորհավորում եմ հարկվճարողի օրվա կապակցությամբ։ Միանշանակ հարկվճարելը, ստվերային տնտեսությունը վերացնելը, դա պետության ամենաառաջին և ողջունելի քայլը պիտի լինի։